Հողսապատվա մարզային նորություններով եթերում լորում Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի փաստի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այս թողարկման ընթացքում դիտեցեք. Արտագնահանդիպումներ համայնքներում, Թումանյանի տարածաշրջանում դեռևս օրակարգային է սեփական եկամուտների հավաքագրման հարցը, հրատապ ծրագրեր Ալավերդիում և Օձունում, վերակառուցված մարզադահլիճ Սայդնովայի անվան դպրոցում, լուսավորված փողոցներ Օձունում, կառավարության ծրագիրը ներկայացվեց Մարզկենտրոնում, կարգավորիչ Գիլյոտին, միակցիահի կանխարգելման ուղղված աշխատանքներ լորին վարակի տարածման աստիճանով երրորդն է հանրապետությունում, ճանապարհների բարեկարգման աշխատանքներ Մարզկենտրոնում և համայնքներում, սողանքի փլուզման վտանգ է ստեղծել Չկալովում, Սարատովկայում փորձում են զարգացնել մեղվաբուծությունը և Երևանյան հեռանկարներ միջազգային փառատոնը հյուրընկալվեց Վանաձորում։ Այս և այլ լուրեր տեղ են գտել մեր այսօրվա թողարկման մեջ։ Անցնող շաբաթ Մարզպետի աշխատանքային օրակարգում մեծ տեղեր զբաղեցնում Թումանյանի տարածաշրջանի իր խնդիրներով՝ քննարկումներ, հանդիպումներ և ընդունելություն, ինչպես նաև այցելություններ համայնքներ։ Ալավերդու քաղաքապետանի նիստերի դահլիճում տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ քննարկված առաջին թեման սեփական եկամուտների հավաքագրման մասին էր։ Դաշիրի և Թումանյանի տարածաշրջանները սեփական եկամուտների հավաքագրման առումով թերանում են, հնչեց Մարզպետի հստակ հանձնարարականը, մինչև կիսամյակի ավարտ հավաքագրումների ցուցանիշները հասցնել նախատեսված պլանին, քանի որ համայնքներում բյուջեի ծախսային մասը կապված է հենց հավաքագրումներից։ Արտագնանիստին քննարկված երկրորդ հարցը վերաբերվում էր համայնքների խնամակալության և հոգաբարձուների հանձնաժողովների աշխատանքին։ Մարզպետը նշեց, որ շատ համայնքներում հանձնաժողովների աշխատանքը թերի է, խոսվեց հանձնաժողովի գործառույթների մասին։ Նիստի ընթացքում Մարզպետը ներկայացրեց նաև Լոռու Մարզպետարանի Տիմ Վարչության Թումանյանի տարածաշրջանի նոր պատասխանատուին։ Համայնքների ղեկավարների հետ քննարկվեց նաև գյուղացիներին շուկայականից մատչելի գներով սերմացուի, վառելիքի և պարարտանյութի տրամադրման հարցը։ Պետության կողմից եղավ աջակցություն դիզվարելիքի պարտանյութի և սերմացույի տեսքով ամբողջ հանրապետությունով մեկ, հիմա այս պահին ֆինանսների նախարարությունը և անվտանգությունը ուսումնասիրություններ է կատարում կապված չարաշահումների հետ, գիտեք երևի Արատի մարզում, Վայոց ձորում որոշ խախտումներ են արձանագրվել հենց գյուղվարության պետերի կողմից, փարքացում ենք մեր մարզում նման խնդիրներ չունենք, ամբողջ պարտանյութը դիզվարելիքը բնակիչները ստացել են, ողջ ֆինանսական միջոցները փոխանցվել է մեր կողմից, այս պահի դրությամբ մնում էր միայն սերմացույի գումարները, որի ժամկետը վերջնաժամկետը հոկտեմբերի 25-ն է և ես կարծում եմ, որ նույնպես արագ կհավաքվի մեր ֆերմերների կողմից և կփոխանցվի տվյալ հաշվի համարին։ Սա էր հիմնական հարցերը, որ մենք համայնքների ղեկավարների հետ քննարկեցինք։ Համայնքապետերի հետ հանդիպումից հետո Ալավերդու քաղաքապետարանի շենքում Մարզպետն անցկացրել է նաև տարածաշրջանի բնակիչների ընդունելություն։ Ընդունելության եկած բնակիչների մեծ մասի խնդիրներին Մարզպետ Նալբանդյանն արդեն ծանոթ է, որոշ խնդիրներ առայժմ մնում են չլուծված, իսկ շատերն էլ կրկին Մարզպետի մոտ են եկել նախորդ լուծված խնդրից ոգևորված։ Ապրի մեր Նալբանդյանը, ստեղ էր մեզ ինքնահարգել, ընդեղ էր գնացել էլի հարգանքը չի կորցրել։ Ալավերդու բնակիչ Վոլոդյայևոյանը դրամական օգնություն է խնդրում, կնոջ աչքի վիրահատությունն ավարտվել է, սակայն ծախսերը չեն ավարտվել։ Մարզպետը խոստանում է աջակցել, իսկ Սպանդարյան դպրոցի տնօրեն Մարզպետին դիմում է դպրոցի սանհանգույցների վերանորոգման հարցով։ Արթուր Նալբանդյանն էլ արդեն տեղյակ է խնդրին, հարցը հնարավոր կլինի լուծել 5-րդ հրատապի շրջանակում, քանի որ դպրոցը տնտեսած միջոցներ չունի, սակայն 5-րդ հրատապի ծրագրերն առայժմ քննարկման փուլում են։ Մարզպետի մոտ ընդունելության համար նախապես գրանցվել էին 9 քաղաքացիներ, սակայն ընդունել ընդունելության են եկել 14 քաղաքացիներ։ Ցավ պետք է նշեմ, որ բնակիչների հարցերը չեն փոխվում և հիմնականում սոցիալական բնույթի են, ինչպես տեսակ, և սա նորություն չէ, որովհետև 2011 թվականի օֆիցիալ վիճակագրական տվյալները այդքան էլ գոհացուցիչ չեն, որովհետև մեր մարզը հանրապետության աղքատ մարզերից մեկն է համարվում։ Ռուզաննա Մաթոսյանը հաշմանդամություն ունի, սակայն դեռևս աշխատունակ տարիքում է և ցանկանում է աշխատել։ Լոռու Մարզպետը հաշմանդամություն ունեցող մարդկանց մարզային հանձնաժողովի նախագահն է և քաջատեղյակ է այս ոլորտի խնդիրներին, ու ինչպես Ալավերդում, այնպես էլ մարզի ու հանրապետության այլ բնակավայրերում լուծված չէ հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրները, թեև որոշ կազմակերպություններ դրամաշնորհային ծրագրով փորձում են մեղմել խնդիրը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդու Սայդնովայի անվան համար 8 արդեն ավակ դպրոցի նախկին շրջանավարտներից է նաև Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Անցնող ուսումնական տարվա սկզբին Մարզպետը եղավ հարազատ դպրոցում և հոստացավ նորոգել դպրոցի մարզադահլիճը։ Շինարարությունն ավարտված է, անցնող շաբաթ տեղի ունեցավ հանդիսավոր բացումը։
դպրոցում օրը տոնական է ու սպասված այստեղ հյուրընկալել են Լոռու Մասպետինով եկել է մասնակցելու դպրոցի մարզադահլիճի բացմանը։ Նախկինան մխիթար պայմաններով մարզադահլիճում աշխատել այլևս անհնար էր, նշում է տնորենը։ 12 տարի շարունակ տնորենը վերանորոգման հարցով դիմել է տարբեր կառույցներ։ Դպրոցը շահագործման է հանձնվել 1969 թվականին և երբևէ չի վերանորոգվել, ինչպես մարզադահլիճը, այնպես էլ դպրոցի մասնաշենքերը։ Ծրագրում ավակ դպրոցները պարտադիր ձևով պետք է հիմնանորոգմանի ենթարկվեն, վերանորոգվեն, սպասում ենք մեր հերթին։ Պետական միջոցներից դպրոցի մարզադահլիճի վերանորոգման համար 25 միլիոն դրամ է հատկացվել, շինարարության ողջ ընթացքին հետևել են ինչպես Լոռու Մարզպետարանի քաղաքաշինության վարչության մասնագետներն, այնպես էլ անձամբ Մարզպետ Նալբանդյանը։ Նույնիսկ գույներն ենք մենք ինքներս ընտրել, դրա համար չէի կարող չհավանել, անկեղծ ասած շատ լավ է ստացվել, ուղղակի մի ցանկություն կա, որ մեր մարզի բոլոր դպրոցները ունենան նման մարզադահլիճներ, նման պայմանները հնարավորություն կտան, որպեսզի հաջողությունները կրկնապատկվեն, երապատկվեն։ Վերջին 2 տարիներին շենքային պայմաններ են բարելավել մարզի մի շարք բուժհաստատություններում, հիմա ուղղությունը կլինի ավելի շատ դեպի կրթական ոլորտ, ասում է Մարզպետը։ Որոշեցինք, որ առաջիկա 2 տարին ուշադրությունը դարձնենք դեպի առողջապահություն, իհարկե 2013-ի վերջից և 14-ից արդեն ողջ կրթական համակարգին մեծ ուշադրություն կդարձնենք և կփորձենք առաջիկա մի քանի տարիների նորմալ շենքային պայմաններ ստեղծել մեր մանկավարժների եւ աշակերտների համար։ Այս ծրագրով հիմնանորոգվել է ինչպես մարզադպրոցի, այնպես էլ հանդիսությունների դահլիճի տանիքը։ Դպրոցի ուժերով վերանորոգվել են սանհանգույցները, ձեռք է բերվել մարզագույք։ Իր մարզական հաջողություններն այս մարզադահլիճից է սկսել նաեւ Լոռու Մարզպետը, ով հիմա էլ մոտ է կանգնած սպորտին։ Նա այս անգամ էլ անմասն չմնաց ու մասնակցեց բասկետբոլի ցուցադրական խաղին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մինչ Մարզպետը Թումանյանի տարածաշրջանում էր, Լոռու Մարզպետարանում քաղաքացիների ընդունելություն կատարեց փող Մարզպետ Տիգրան Բադոյանը։ Ընդունելությանը մասնակցում էին նաև Մարզպետի խորհրդական ու համապատասխան վարչությունների ներկայացուցիչները։ Այս անգամ ընդունելությունը Մարզկենտրոնի և Գուգարքի տարածաշրջանի բնակիչների համար էր։ Խնդրանքները բնույթով միմյանցից չեն տարբերվում, գերակշռում են սոցիալական խնդիրները, աշխատավարձերի վերջնահաշվարկի հետ կապված վիճահարույց հարցեր, բնակարանային խնդիրներ, անվճար ստացիոնար բուժման խնդրանքներ։ Բնակիչների կողմից եղան նաև աշխատանքի տեղավորման և նախկին աշխատանքում վերականգնվելու խնդրանքներ։ Խնդրանքը, որ ուսանողներ ունենք ու հերակա սովորող երեխեք աշխատատեղ չեն ճարում հերակայի պատճառով, խնդրեմ էլ ընդառաջել, որպեսզի աշխատանք գտնի կամ որևէ ձևով, չգիտեմ, ակնկալիքս մեծա հետագանք ցուցտա։ Հիմնականում աշխատատեղի հերակա ուսանողների համար, որ իմանում են հերակա, ոչ մեկ աշխատատեղ չի տալի, բայց դա հարց է։ Տեղականներ, Մարզպետի տեղականներ, Մարզպետը չէր, բայց ես Մարզպետին էի ուզման միջապես, որովհետև իմ դիմումը ինքն էր մակագրևոր կամ ընդունելության, հետո որ ինքը չէր, ինչ անեմ էլ, չեմ կարա։ Իմ գործս եղավազս չէ, շնորհակալ եմ։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Մայրաքաղաքի Արաբգիր վարչական շրջանի և մեր մարզի համագործակցության մասին մեկ անգամ չէ, որ խոսել ենք մեր թողարկումների ժամանակ։ Դեռևս նախորդ տարի Արաբգիրի թաղապետի ու Լոռու Մարզպետի կողմից ստորագրված երկկողմ համագործակցության հուշագրով սկիզբ էր դրվել մեծ ու երկարատև համագործակցության, որի շրջանակում արդեն եղել են փոխայցեր և ոչ միայն։ Մարզի և Արաբգիր վարչական շրջանի ղեկավարները որոշում են, թե Վանաձորի հայքի հրապարակի կոնկրետ որ հատվածներում են իրենց տեղը գտնելու ահա այս նստարանները։ Սրանք այն հայտնի նստարաններն են, որոնք Երևանում վաղուց արդեն այգիների ու ժամանցի այլ վայրերի անբաժանելի մասն են։ 10 նստարան արդեն նաև Լոռու Մարզկենտրոնն ունի։ Երևանի քաղաքապետանի նվերն է բարեկամ մարզին, երկու քաղաքների անուններն էլ որպես հավերժ բարեկամության խորհրդանիշ։ Նստարանները իրոք շատ մեր հրապարակը կգեղեցկացնեն։ Եվ ամենակարևորը, որ մենք որոշեցինք, որ անպայման գրված լինի Երևան Վանաձոր, որովհետև սա Երևանի քաղաքապետարանի նվերն է Վանաձոր համայնքին, Լոռու մարզի։ Սա Արաբգիր վարչական շրջանի ղեկավարության առաջին հանդիպումը չէր Լոռիում։ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ են մայրաքաղաքի վարչական շրջանները բարեկամական կապեր հաստատել մարզերի հետ։ Ինչպես մարզի ղեկավարն է փաստում, Լոռի Արաբգիր բարեկամությունը միանգամից է ստացվել ու արդեն մեկ քայլ առաջ է։ Անցած տարվա ողջ ընթացքում լոռեցի դպրոցականները ճանաչողական այցերով եղել են Երևանում, նվերներով փոխանակվել։ Այսօր էլ մայրաքաղաքում ուսանող բարձր առաջադիմությամբ աշակերտներն են առաջին անգամ Լոռու մարզում մեծ լոռեցուտ ընթանգանում լինելու նպատակով։ Փոխայցելություններն այս տարի եւս շարունակվելու են։
են։ Նախատեսվում է նաև փորձի փոխանակում մարզպետարանի աշխատակիցների եւ քաղաքապետարանի աշխատակիցների միջեւ։ Այն փորձը, որ ունեն մեր Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի աշխատողները, փոխանցեն մարզպետարանի աշխատողներին, այն որ ունեն մարզպետարանի աշխատողները, փոխանցեն քաղաքապետարանի աշխատակազմին։ Արդեն հյուրերի մեկնելուց հետո Վանաձորի հայքի հրապարակի բարեկակմամբ եւ կանաչապատմամբ զբաղվող Կոմունսերբ ընկերության եւ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ պաշտի աշխատակիցների կողմից 5 նստանները հանվեցին, տեղադրվեցին նորերը։ Հայքի հրապարակը վանաձորցիների հանգստի սիրված վայրերից մեկն է, հատկապես տարվա այս հատվածում նստանները երբեք ազատ չեն լինում։ Սակայն հաշվի առնելով ունեցած դառը փորձը, ավելորդ չենք համարում հիշեցնել բնակիչներին, որ համայնքային գույքը պահել է պետք, որպեսզի այն հնարավորինս երկար ծառայի։ Նոր նստանների արտաքին տեսքը, ինչպես նաեւ քանակը պահպանելու համար ստացվելու է ուշադրությունը տարածքը տեսահսկվելու է։ Նստարանների վրա իրենց սրտի խոսքը թողնել ցանկացողներն ավելի լավ է այլ տեղ ընտրեն գրառումներ կատարելու համար, իսկ նստաններին ինչ պետք է արդեն գրված է։ Խորհուրդ չի տրվում նաև փորձել տեղափոխել դրանք, նման փորձի հեղինակները օրենքով պատժվելու են։ Ի դեպ, շուտով այս տիպի նստանների քանակը քաղաքում անհամեմատ ավելանալու է, արդեն Վանաձորի քաղաքապետարանի պատվերով եւս 60 նստարան կտեղադրվի քաղաքի ամենատարբեր հատվածների հանգստյան գոտիներում եւ ժամանցի վայրերում։ Նախորդ շաբաթ Լոռու մարզպետը Օձուն համայնքում էր։ Մարզի համայնքներում արդեն ավարտվում են հրատապ ծրագրերը, իսկ մարզպետը լինում է տեղում ծանոթանում իրականացվող ծրագրերի ընթացքին։ Օձունում գործարկվեց փողոցների գիշերային լուսավորության նոր համակարգ։ Անձրևոտ եղանակը խանգարել է, ու այս երեկո ուզունցիները սովորականի նման չեն քայլում գյուղի կենտրոնական փողոցներով, որոնք այսուհետ լուսավոր են։ Հրատապ ծրագրերից Օձունի լուսավորության համակարգի համար ներդրվել է 14 միլիոն դրամ։ Մենք խնդիր ունենք հատկապես Օձուն, Հաղպատ, Սանահին, այն համայնքներում, որտեղ туриզմը զարգանալու շանսեր ունի, մենք փորձում ենք առաջնահերթությունը տանք տվյալ համայնքներին եւ ինչպես տեսնում եք, հրատապ ծրագրերը ուղղում ենք նաեւ կոնկրետ այս համայնքներ։ Լուսավորվել են գյուղի կենտրոնական փողոցները, սակայն ծրագիրը լինելու է շարունակական, թեկուզ ոչ պետական, այլ համայնքային միջոցներով, ասում է Օձունի գյուղապետը, քանի որ Օձուն համայնքը խորհրդային միության տարիներին եղել է քաղաքատիպ համայնք, որն ունեցել է լուսավոր ու ասֆալտապատված փողոցներ։ Ձերի հարցը լուծվել է, շատ հարցեր, շատ բաներ լուծվել։ Ցանկալի է, որ լավ բաներ շատ լի, ինչ խոսք։ Լավով բոլորս էլ ուրախանում ենք։ Ասֆալտապատման աշխատանքներ արդեն որոշակի կարողացել են կատարել եւ զուգահեռ անհրաժեշտություն կա անպայման ասֆալտապատ փողոցները լուսավորել։ Այսօր արդեն մոտ 60-ից 65 լուսակետ է տեղադրվել եւ ես հուսով եմ դա շարունակական կլինի։ Կառավարության կողմից հատկացված միջոցներով հրատապ ծրագրերի շրջանակում Օձուն համայնքում վերանորոգվել է մանկապարտեզի գյուղապետարանի շենքի տանիքը, կատարվել են ասֆալտապատման աշխատանքներ։ Այս տարվա բնապահպանական հատկացումներով Օձուն համայնքում շուրջ 50 միլիոն դրամի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորում կարգավորիչ գիլյոտին ծրագիրը ներկայացրին կառավարության աշխատակազմի օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի ներկայացուցիչները ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ։ Ներկա էր նաև զարգացման ծրագրերի մշակման խորհրդատուն։ Կարգավորիչ գիլյոտինի հիմնական նպատակն է ուսումնասիրել պետության հետ քաղաքացու և բիզնեսի հարաբերությունները կարգավորող իրավական ակտերը, ապա հնարավորինս պարզեցնել գործընթացները կրճատելով պահանջվող ժամանակում ծախսերը, այլ կերպ անվանած գիլյոտինի ենթարկել, հրաժարվել այն կարգավորիչ նորմերից, որոնք քնացած են և բեռն բիզնեսի համար։ Լոռու մարզպետարանում հանդիպման նպատակն էր գործարար և հասարակական ակտիվի ներկայացնելով ծրագիրը արձագանք ստանալ իրավական դաշտում արկախնդիրների մասին։ Հայաստանում որպես ծրագրի մեկնարկ Հանրապետության նախագահի հրամանագրով վարչապետի նախագահությամբ 2011-ին ստեղծվեց տնտեսական ոլորտը կարգավորող իրավական ակտերի բարեփոխումների խորհուրդ, իսկ իրավական ակտերի նախագծերի առաջին փաթեթն ուղղված էր հանրային ծառայությունների ոլորտի բարեփոխումներին։ 135 նորմատիվային ակտ արդյունքում դարձել է քննարկման առարկա, 35-ում փոփոխություններ են արվել, 27% նորմատիվային ակտ ճանաչվել է ուժը կորցրած, արդյունքում 27% ծախս պետության կողմից խնայվել է։ Կան պահանջներ, պայմաններ, որոնք այսօրվա դրությամբ արդեն իսկ ավելորդ են, որոնք պետք է ավելի կարգավորել։ Դուք պարզ օրինակներ արդեն երևի գիտեք, անձնագրային գրասենյակներում, իրավանական անձգրանցման ռեգիստրում, հիմա կարող եք միանալ ինտերնետով իրեգիստրեմ կայքին և 10 րոպեում գրանցվել որպես անձեռնարկատեր կամ որպես անապահ պատասխանատու ընկերության իրավանական անձ գրանցել։ Ինչ արվեց արդյունքում, մի շարք պրոցեսներ կրճատվեցին, չէ՞, հարկային հաշվետվան ՀՎՀՀ էլ չեն գնում հարկային մարմնից ստանում են ռեգիստրում, չեն ներկայացնում 100-ը թուղթ վճարման անդորագիր։
Անցնող շաբաթ մարզպետարանում էին ցիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի ներկայացուցիչները, մարզպետարանի վարչությունների պետերի, փող մարզպետի, ինչպես նաև Սպիտակ և Տաշիր քաղաքների տեղական իշխանության ներկայացուցիչների հետ հանդիպումը նպատակ ուներ քննարկելու և պարզելու թիմ մարմինների հնարավոր ներգրավվածությունը, աջակցությունը միգրանտների շրջանում միավարակի կանխարգելման ուղված աշխատանքներում։ Աշխատանքի ուղղությունը լինելու է 6 մարզում, այդ թվում նաև Լոռիում։ Մարզերն ընտրվել են հաշվի առնելով միավարակի տարածվածությունը, վարակի ռիսկայնությունը, որը կապված է արտագնա աշխատանքի մեկնողների թվի հետ։ Լոռին միավարակվածների թվով հանրապետությունում 3-րդն է, մայրաքաղաքից և Գյումրիից հետո։ 88 թվականից սկսած մինչ օրս մարզում հայտնաբերվել է 137 միավարակագիր։ Հետազոտությունները պարզում են, որ դեպքերի 60%-ը գրանցվում է արտագնա աշխատանքի մեկնողների մոտ։ ՑԻԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի աշխատանքը թիմ մարմինների աջակցությամբ ուղղված է լինելու հենց միգրանտների շրջանում իրազեկվածության տեղեկատվության բարձրացմանը։ Ծրագրի պատասխանատուներն ասում են, որ այս գործում ամենադժվարը մարդու համար հետազոտության գնալու շարժառից ստեղծելն է։ Հասարակական ոլորտն ու թիմն այս առումով պետք է ուժեղացնեն այս ուղղությամբ պետական քայլերը։ Պայմանավորվածություն ձեռք բերվեց Լոռու մարզում ընտրել 6-ից 7 համայնք, իսկ տեղերում միգրանտների հետ աշխատանքը կսկսվի արդեն հոկտեմբերին։ Մարդը մտածում է, չէ՞, որ կարող իրա մի հատ հարցնեն այն առումով, որ հաստատ ուրեմն մի բան արել է, որ եկել է ուզում է հետազոտվի։ Նաև կա այդ վախը խարանի ոնց որ ենթարկվելու։ Այդ ստերեոտիպները կոտրելն է նաև ամենադժվարը, կոտրել, որ դա մարդկանց այդ ամենօրյա աշխատանքն է, որպեսզի մարդիկ ընդունեն, ընկալեն, որ միավ վարակը դա հիվանդությունն է, որը կարող է լինել բոլորի հետ, յուրաքանչյուրի հետ։ Պարտադիր չի լինել որոշակի խմբի ներկայացուցիչ, հա, որ ծմրամիջոց օգտագործող, որ անպայման վարակվես։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Ճանապարհների բարեկարգման աշխատանքներ մարզկենտրոնում և համայնքներում, սողանքը փլուզման վտանգ է ստեղծել Չկալովում, Սարատով կարգավորում են զարգացնել մեղվաբուծությունը և Երևանյան հեռանկարներ միջազգային փառատոնը հյուրընկալվեց Վանաձորում։ Հայաստանի կառավարության որոշմամբ Վանաձոր և Գյումրի քաղաքներին այս տարի հատկացվել է 300 միլիոնական դրամ համայնքների ճանապարհների ասֆալտապատման ու բարեկարգման համար։ Վանաձորում նախատեսվում է ամբողջությամբ ասֆալտապատել գլխավոր Տիգրան Մեծ Պողոտան, որի համար կծախսվի շուրջ 160 միլիոն դրամ։ Այստեղ նորով կփոխարինվեն նաև եզրաքարերը, հներն էլ կհատկացվեն համայնքին, դրանք հետագայում ծայրամասային փողոցներում օգտագործելու նպատակով։ Թումանյան հրապարակի համար տրամադրվել է 50 միլիոն դրամ, ևս 50 միլիոն Լոռու հրապարակի և 28 միլիոն դրամ էլ Վարդանանց փողոցի ասֆալտապատման համար։ Ասֆալտապատման աշխատանքների համար նախագծերն արդեն պատրաստ են, շին աշխատանքներն սկսված։ Պայմանագրեր կնքվել են Արգիշտի 1 սահմանափակ պատասխանատվության ընկերության, Լոռի ճանապարհների շահագործման և շինարարական փակ բաժնետ իրական ընկերության և Վարմաշ սահմանափակ պատասխանատվության ընկերության հետ, ովքեր էլ իրականացնում են աշխատանքները։ Պայմանագիր է կնքվել նաև տեխնիկական հսկողություն իրականացնող գազմակերպությունների հետ, ովքեր էլ այս ընթացքում ամենօրյա հսկողություն կիրականացնեն։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը վստահեցնում է, որ բարձր որակի աշխատանքներ կկատարվեն։ Ասֆալտապատմանը միայն եղանակային վատ պայմաններն են խոչընդոտում։ Այդուհանդերձ փորձելու են մոտ 1.5 ամսվա ընթացքում աշխատանքների մոտ 80%-ն ավարտին հասցնել։ Նախապես պայմանավորվածության համաձայն Չերմուխ գոյուղին կատարում է իր աշխատանքները, որից հետո մենք մեր ծրագիրը, որպեսզի վաղը մյուս օրը որակական խնդիրներ չունենանք, որևէ պրոբլեմ չունենք ոչ ֆինանսավորման հետ, ոչ նյութատեխնիկական բազայի հետ։ Մի փոքր Չերմուխ գոյուղի աշխատանքների հետ կարող է աշխատանքները հետաձգվեն կամ առան, դա աշխատանքային պրոցես է։ Արմեն Ջանազյանի խոսքով Լոռու հրապարակի և Վարդանանց փողոցի համար նախնական հաշվարկներով անհրաժեշտ կլինի որոշակի գումար ավելացնել։ Տեղյակ լինեք, քանի որ 300 միլիոնը տրվել է նախատեսվող 5-րդ հրատապ ծրագրի շրջանակներում, ուստի մեր նախագծերը Լոռի հրապարակում բոլոր տեղերում գումար պետք է ավելացնի, մեծ մասը կավելացվի Լոռի հրապարակի և Վարդանանց փողոցի վրա, որպեսզի կարողանանք ամբողջությամբ, ես մոռացան նշեմ, որ մարզպետի կողմից նաև հրահանգ եղա, որ նախագծեր են պարտադիր մեր կողմից նշագծեր, այսինքն փողոցները 100%-անոց պետք է հանձնվի լրիվ նոր։ Առաջին խոշոր ծրագիրն է, որի շնորհիվ բարեկարգվում են Վանաձորի վերոնշյալ հատվածները, իսկ թե ամբողջությամբ երբ ավարտին կհասնեն ասֆալտապատման աշխատանքները, հայտնի չէ։ Դա ըստ պատասխանատուների կախված է միմյան եղանակային պայմաններից։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։
Լսեղի գյուղապետ Նորիկ Քոչարյանը հանրապետության ամենատարեց համայնքի ղեկավարն է։ Ասում է, կյանքի վերջին տարիներին փորձելու է օգտակար լինել իր համագյուղացիներին, նպաստել նրանց կյանքի որակի բարելավմանը, լուծել գյուղի առջև ծառացած խնդիրները։ Գյուղապետը կարծում է, որ գյուղի զարգացման հեռանկարը կապված է անասնապահության հետ, սակայն հողագործությունը պակաս եկամտաբեր չէ, եթե շարունակական լինի կառավարության ու մարզպետարանի աջակցությունը։ Գյուղապետի պաշտոնում ընտրվելուց հետո Նորիկ Քոչարյանի առաջին քայլը եղել է մանկապարտեզում երեխաների ուսուցումն անվճար կազմակերպելը։ Մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը կտրուկ ավելացել է։ Ինչ է նշանակում գյուղացուց կոպեկներ հավաքել, 2000 դրամ հավաքել, եթե համայքը ունի հնարություն, թող համայք անվճարանի, եթե չունի, թող հնարությունը ստեղծի։ Մենք դրա համար ենք եկել այստեղ, ոչ թե վայելելու համար, փարքի պատվանդանին կաղնելու համար, այլ հիմ համագյուղացիներին ծառայելու համար եմ ես եկել։ Տարվա մեջ երկու ամիս մանկապարտեզը դադարեցնում էր աշխատանքները, դասի արագներն ու երեխաները գնում էին հարկադիր արձակուրդի։ Իսկ արձակուրդներից հետո նորից երեխաներ հավաքելը դժվարություններ էր առաջացնում։ Այս տարի մանկապարտեզը վերաբացվել է ապրիլի 2-ից, մեկ սենյակը մասնակի վերանորոգվել է, բարելավել են պայմանները։ Հա, առաջին հարկում է գործել, երկրորդ հարկը անմխիթար վիճակում էր, չի թվում հիմա մխիթար վիճակում է, բայց մինիմալ պայմաններ ստեղծել ենք, լուսամուտները, դռները, հետո ծնողները մեզ շատ աջակցում են։ Մանկապարտեզում առայժմ գործում է մեկ խառխումբ։ Հիմա այսօրվանից նոր դաստիարակը եկել է, երևի արդեն տարիքային խմբերը կդասավորենք։ Ծնողական վարձավճարը հանվել է, սակայն գյուղացիները մանկապարտեզին կարող են օգնել սեփական արտադրության մթերքով։ Ընդունելությունը հիմա դադարեցված է, սակայն ծնողներն ամենօր դիմում են, իսկ նոր ընդունելությունից առաջ անհրաժեշտ է բարելավել մանկապարտեզի շենքային պայմանները։ Այս ուղղությամբ գյուղապետարանում արդեն ծրագրեր են մշակել Counter Party International միջազգային կազմակերպության դրամաշնորհային ծրագրով կկատարվի համաֆինանսավորում 60% չափով, մնացած 40% ներդնելու համայնքը, արդյունքում կվերանորոգվի մանկապարտեզի մի մասնաշենքը։ Փոխելու են, կարդիականացնել են բոլոր սանուզելները, կուխնյան, գազ են քաշել, որը միջև այսօր չի ելել։ Շուտով կսկսվեն նաև վերանորոգման աշխատանքները։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Գյուղական համայնքներում առկա ամենակարևոր խնդիրներից մեկը ներհամայնքային ճանապարհների բարեկարգման հարցն է։ Օրերս անդրադարձ ունեցանք համայնքներից մեկի Արևաշողում կատարվող բարեփոխումներին։ Այստեղ մշակույթի տնից ու համայնքի կենտրոնի կառուցումից բացի սկսվել է գյուղացիների համար ամենակարևոր ու նշանակալից աշխատանքներից մեկը՝ գյուղի կենտրոնական ճանապարհի ասֆալտապատման աշխատանքները։ Բանն այն է, որ ամբողջ Արևաշողը գրեթե ամբողջությամբ տեղավորված է գյուղամիջյան գլխավոր փողոցի եզրին, չասֆալտապատված ճանապարհից փոշու հսկայական ամպեր են բարձրանում, նստում այգու պտուղների ու բոստանների բանջարեղենի վրա, անպիտան դարձնելով այն։ Վերջին տարիներին Արևաշողում նմանատիպ ակնառու փոփոխություններ չէին կատարվել և կարելի է ասել իրականանում է գյուղացիների, հատկապես վարորդների բաղձալի երազանքը։ Ճանապարհը նորոգելու խոստումը հանրապետության նախագահն էր տվել նախընտրական քարոզարշավի շրջանակներում։ Շատ չանցած կառավարությունը ծրագիրը հաստատեց, կատարվեց նախագծային ու նախահաշվային աշխատանքներ։ Շուրջ 2.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհը նորոգելու համար Համաշխարհային բանկը շուրջ 370 միլիոն դրամ է հատկացրել։ Մրցույթը շահել է Արգիշտի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Աշխատանքներն արդեն սկսվել են։ Գյուղացիները չեն էլ հիշում, թե վերջին անգամ երբ է ասֆալտապատվել այս ճանապարհը։ Հիմա որ ասֆալտապատ են, գյուղն էլ գեղեցիկ կլինի, տրանսպորտը սպիտակից չէին գալիս դե տաքսիները, ասում էին ճամփեքը լավը չի։ Համակային բյուջեի ուժերով ամեն տարի 2-3 անգամ վերանորոգվել է կենտրոնական ճանապարհ, ինչպես նաև երկրորդական նշանակալից ճանապարհները, բայց քանի որ սելավների պատճառով ուրեմն անընդհատ քանդվում է ճանապարհները։ Վերահսկողությունն իրականացվում է ինչպես Համաշխարհային բանկի, այնպես էլ գյուղապետարանի ներկայացուցիչ կողմից։ 2012 թվականին փոխվել է գյուղի կենտրոնական խմելու ջրագիծը։ Այդ պատճառով է նաև ուշացել մեր ճանապարհի կառուցումը, ասֆալտապատումը։ Ամբողջությամբ 3-2 կիլոմետր ուրեմն ջրատարը, խմելու ջրատարը ուրեմն նոր ջրագիծը կառուցվի պետական միջոցների հաշվին։ Հրանտ Կոստինյանի խոսքով կմնա 1 կիլոմետր 400 մետր երկրորդական ճանապարհի բարեկարգման աշխատանքները։ Բնակիչները լիահույս են, որ կառավարությունը կընդառաջի իրենց ներկայացրած ծրագրին ու 2014 թվականին պետբյուջեից որոշակի գումար կհատկացնի այս ճանապարհահատվածը ևս ասֆալտապատելու համար։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, մարզպետարանի ժամ։ Թումանյանի տարածաշրջանի չկալով գյուղի առանձնատներից մեկը, որը պատկանում է Շաքարյանների ընտանիքին, սողանքի հետևանքով փլման եզրին է։ Առանձնատան խնդրին տեղյակ է նաև արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ ծառայությունում։
Մասնագետները եկել գնահատել են տունը համարելով այն բնակության համար վտանգավոր եւ տան անդամներին խորհուրդ են տվել լքել առանձնատունը։ Չկալովի այս տունը 45 տարվա պատմություն ունի, այն տան տիրոջ Էդվարդ Շաքարյանի հայրն է կառուցել ամուր հիմքի վրա, սակայն տարիների ընթացքում տարածքով ջրեր են հոսել ու սողանքի պատճառ դարձել։ Տունը բաժանվել է ուղիղ երկու մասի, տան ճաքերն օրեցօր ավելանում են եւ այն ամեն վայրկյան կարող է փլվել։ Էդվարդն ասում է, որ սողանքն ավելի նկատելի դարձավ հատկապես 1988-ի երկրաշարժից հետո։ Տան այն հատվածը, որ ենթակա է փլման, ընտանիքի անդամները ոտք չեն դնում, սակայն լավ գիտակցում են, որ տան մի մասի փլվելուց հետո մյուս կողմ միսենյակներն էլ անվտանգ չեն մնա։ Կարելի ասել, չենք ուզում շատ այնտեղ շարժվենք, մանգանք, այնտեղից վախում ենք այդ սենյակից։ Հիմա պատերը մի քանի սանտիմետրով իրարից հեռացել են, տունն ամբողջական պահում է միայն տանիքը։ Տան մի հատվածը քանդել ու նորից կառուցել հնարավոր չէ, ասում է Էդվարդը։ Հետո չեմ կարող ասեմ ինչ կստացվի, եթե ձեռնարկեմ աշխատանքներն, էլի լրիվ կփլվի, թե մի մասը կփլվի, մի մասը կմնա։ Այս հարկի տակ նաև փոքրիկ երեխա է ապրում, ամուսիններն ավելի շատ անհանգստանում են թորնիկի համար։ Հիմա որդին իր կնոջ ու երեխայի հետ տեղափոխվել է Երևան, սակայն ժամանակավոր, իսկ վերադառնալու դեպքում բնակվելու են այս տանը։ Այլ տուն գնալու և տեղափոխվելու համար ընտանիքը միջոցներ չունի։ Դիմել է լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանին, ով խոստացել է աջակցել տան ձեռքբերման հարցում, սակայն բացի մարզպետի օգնությունը նոր առանձնատուն ձեռքբերելու միջոցներ պետք է ունենա նաև ընտանիքը։ Թորնիկս էլ հետ վեց։ Ընդամենը միակ աշխատողը իմ ամուսիննա, 60,000 դրամով մենք ինչ կարանք անենք, հետնել երկու հատ տանը հիվանդենք ու դեղ ենք օգտագործում։ Առանձնատան խնդրին տեղյակ են նաև արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ ծառայությունում, եկել են գնահատել տունը, եզրակացրել, որ այն բնակության համար վտանգավոր է։ Մի քանի օր առաջ Չկալովում ուժեղ քամիներ են եղել, ինչի արդյունքում սողացող տան հիմնապատն ավելի է խարխլվել։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Երևանյան հեռանկարներ 14-րդ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակներում հունիսի 13-ին Վանաձորի Էդվարդ Քսարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում տեղի ունեցավ Էստոնիայի տղամարդկանց ազգային երգչախմբի համերգը։ Փառատոնն անցկացվում է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հովանու ներքո, գեղարվեստական ղեկավարը Ստեփան Ռոստոմյանն է։ Համերգային ծրագիրը բավականին հագեցած էր, երգչախմբի երգացանքն ընդգրկում էր վերածննդի ժամանակներից մինչև 21-րդ դարի երաժշտություն։ Նմանատիպ խմբերը միշտ չէ, որ մարզեր են գալիս, մեզ առաջարկեցին և մենք նման հնարավորությունը չէին կարող բաց թողնել, որովհետև ունենք համապատասխան պայմաններ նման հեղինակավոր միջազգային երգչախմբեր ընդունելու համար, ասաց Վանաձորի քաղաքապետարանի կրթության մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանը։ Երգչախմբի համերգին ներկա էին նաև պետական այրեր և հոգևորականներ։ Միշտ էլ պիտի կապը պահենք Վանաձորի հետ, տարին առնվազն գոնե մեկ անգամ այդ աշխարհարճակ երաժիշտներին, խոսքը պարզապես համերգների մասին չէ, խոսքը աշխարհարճակ ամենամեծ անունների մասին է, որ գալիս են Հայաստան, որպեսզի այստեղ էլ համերգով հանդես գան, որտեղ Վանաձորի մտավորականությունը, այստեղի հանդիսատեսը ամբողջությամբ արժանի է դրան։ We are very pleased to be in Armenia. Մեծ հաճույք է մեզ համար Հայաստանում լինելը, մեր սերունդը ընդհատվել էր կապը այս երկրի եւ այս միջավայրի հետ։ Ես շատ դրականորեն զարմացած եմ եւ շատ ազդված այն ամենից, ինչ այստեղ տեսանք եւ զգացինք։ Շատ երջանիկ եմ, որ երկրում ենք այսքան հարուստ պատմությամբ։ Իսկ լոռու մարզպետի աջակցությամբ և քույրերի միավորման լոռու մարզային կազմակերպության առաջարկով մարզում կազմակերպվել և անցկացվել քույրերի և խուլերի միջև շախմատի մարզային առաջնություն։ Մրցաշարը համակարգել է մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը։ Բաժնի պետ Արամ Ռևազյանը նախ ողջունեց մրցակից թիմերին, մաղթեց առողջ և հետաքրքիր մրցապայքար։ Խաղային փուլերին հետևում էին Վանաձորի շախմատի մասնագիտացված մարզադպրոցի մրցավարները։ Լարված պայքարի արդյունքում թիմային հաշվարկում մի փոքր առավելությամբ առաջին էր Խուլու համրերի թիմը։ Երկու թիմերն էլ արժանացան դրամական պարգևի և մարզպետի պատվոգրերին։ Լավագույն թիմեր ներկայացնելու համար մարզպետի շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև խուլերի և քույրերի միավորումների նախագահները։ Մրցաշարում լավագույնները որոշվեցին նաև անհատական պայքարում, նրանք ևս պատվոգրեր ստացան։ Լավ ենք գնահատում, որ այսօր և ուրախ ենք, որ կարողացել ենք կազմակերպենք, տուրներ անցկացնենք ու ինձ թվում է իրանք էլ են ուրախ, մենք էլ։ Սա մեծ խթան է, նախ հոգեպես, բարոյապես աջակցություն է մեր սոցիալապես այդ խոցելի երկու խմբերի նկատմամբ և տարբեր սոցիալական խնդիրներում բազմապիսի աջակցություններ է ցուցաբերվում և լոռու մարզպետի կողմից, մարզպետանի կողմից և տարբեր հասարակական կազմակերպությունների, միջազգային կառույցների կողմից, բայց սպորտի առումով սա առաջին
միջոցառումն է եւ կարծում եմ որ ավանդական բնույթ կգրի։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր եթերում Լոռու Մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամհաղորդում էր, որը պատրաստվում է անկյուն գումարած 3 եւ Ֆորտունա հեռուստաընկերությունների աջակցությամբ։ Նոր լուրերով կհանդիպենք նաեւ հաջորդ շաբաթ։ Հետևեք նաեւ հաղորդման կրկնություններին ցտեսություն եւ ամենայն բարի ձեզ։